Սովորել եմ, որ պետք է օգտվել մի քանի աղբյուրից ու չհիմնվել միայն մեկի վրա, որովհետև մեկը կարող շատ խաբուսիկ լինի, իսկ եթե դու մի քանի աղբյուրից ես վերցնում քեզ պետք ինֆորմացիան, դու ավելի շատ համոզում ես քո կարծիքի կամ հերքում ես քո կարդացածին, իմացածին։ Համացանցը ոչ միայն ժամանցի, այլև գիտելիքի ու ինքնազարգացման հարթակ է։ Վանաձորի Լոֆթ կենտրոնում երիտասարդներին թվային գրագիտության հիմունքներ է բացատրում մեդիա մենեջեր Արամ Հունանյանը։ Մասնավորապես ինչպես ճիշտ օգտագործել համացանցում առկա տեղեկությունը եւ զերծ մնալ ապատեղեկատվությունից։ Արամ Հունանյանի խոսքով թվային դարաշրջանում տեղեկությունը ոչ միայն արագ է տարածվում, այլև մեծ պատասխանատվություն է ենթադրում, հատկապես եթե աշխատում ես լայն լսարանի հետ։ Չափազանց կարևոր է, որ այսօրվա նոր սերունդը լինի թվային գրագետ։ Մենք մեր նյութերը պատրաստելու ընթացքում 1000 անգամ ստուգում ենք նյութը գիտնականների միջոցով, համալսարանների միջոցով եւ նոր իրավունք ենք մեզ վերապահում տեղադրել այս կամ այն նյութը, դա շատ կարևոր է։ Ցավոք սրտի այսօր ինտերնետում կա շատ վատ նյութեր, որոնք չեն հենվում գիտական փաստերի հիման վրա եւ մոլորեցնում են մարդկանց։ Մեր դեպքում դա անընդունել է եւ մենք այդ արժեքը փորձում ենք նաեւ փոխանցել երիտասարդներին, որ նրանք սխալ չեն։ Հանդիպմանը երիտասարդները քննարկում են թվային դարաշրջանի հնարավորություններն ու մարտահրավերները, կարևորում մեր օրերում կրթություն ստանալու, հայրենաճանաչության, ազգային արժեքների պահպանման հարցերը։ Սոֆյան, որ վերջերս է Գերմանիայից հայրենադարձվել, ներկաներին իր անցած ճանապարհի մասին է պատմում։ Մոտիվացիան բերեց հանգեցրեց նրան, որ ես այսօր Հայաստանում եմ, հայրենիքում եմ եւ հայրենիքում ապրում, աշխատում ու արարում եմ, տանում եմ մեծ ոգի կրկին անգամ բարձրացավ հայրենասիրության մակարդակը, հայրենիքի ոգու մակարդակը, նոր գրքեր ընթերցելու, նշեցի նոր մարդկանց անուններ, նոր ուսումնասիրություններ կատարելու եւ այդ ամենը իհարկե իմ շրջապատում եւ իմ ընկերների եւ ինձնից տարիքով փոքրերի հետ կիսվելու համար։ Հանդիպումը կազմակերպվել է «Նվիրիր կարդալու րոպեներ» ծրագրով։ Նպատակն է զարգացնել երիտասարդների մեդիա գիտելիքները, նրանց մոտ ձևավորել տեղեկություն տարածելու եւ փոխանցելու մշակույթ։ Սերինե Սերոբյան, լուրերի համար։